Ֆրանսերեն՝ 3-րդ դասարան, դաս 10։ Հաշ։ Հաշտարը համար տառ է համարվում եւ որոշ բառերի մեջ չի կարդացվում, իսկ «սեի» հետ միանալիս կազմում է «շ» հնչյունը։ Ըն շվալ, ձին։ Ըն օմ, տղամարդ կամ մարդ ընդհանրապես։ Յուն պեշ, դեղց։ Յուն շևղը, այծ։ Ա, ի, օ, ա, օ, է, չա, չո, չե, չի։ Ըն օմ, մարդ, էլեն, կատղին, մարդ, բերդ։ Ըն շա, կատու, ըն շվալ, ձի։ Յուն շևղը, այծ, յուն վաշ, կով, յուն պեշ, դեղց։ Յուն պեշ, դեղց, ըն շվալ, ձի, յուն շևղը, այծ, ըն շոկոլա, շոկոլադ, միշել։ Իվեղ նշանակում է ձմեռ։ Քանի որ հաշը համար տառ է, նրանից առաջ դրվող որոշյալ հոդը չենք կարող դնել լ իվեղ։ Պետք է ապաթարծով օգտագործենք, ինչպես ձայնավորների դեպքում՝ լիվեղ։ Նույն կանոնը վերաբերվում է նաև մնացած բոլոր ձայնավորով սկսվող գոյականներին։ Նրանցից առաջ որոշյալ հոդը դրվում է ապաթարծով, կապ չունի արական սեռի է թե իգական։ Լոմ, լիվեղ, լեկոլ, լետե, լաբրը։ Տղամարդ, ձմեռ, դպրոց, ամառ, ծառ։ Սետյուն շմիզ, սա վերնաշապիկ է։ Սե լա շմիզ դ միշել, սա միշելի վերնաշապիկն է։ Սետն շա, սա կատու է։ Սե լ շա դ մարկ, սա մարկի կատուն է։ Սետն շվալ, սա ձի է։ Սե լ շվալ դ Նիկոլա, սա Նիկոլայի ձին է։ Սետն շոկոլա, սա շոկոլադ է։ Սե լ շոկոլադ մարդ, սա մարդայի շոկոլադն է։ Սետն շևղը, սա այծ է։ Սե լա շևղը դ Դենիս, սա Դենիսի այծն է։ Պապա ապողտ ընկախտաբլը է ըն շոկոլա։ Հայրիկը բերում է պայուսակ և շոկոլադ։ Իլդոն լկախտաբլը ամիշել, նա տալիս է պայուսակը միշելին, իլդոն լ շոկոլա ամաղկ, նա տալիս է շոկոլադը մարկին։ Մերսի պապա, շնորակալություն հայրիկ։ Սե լիվեղ, ձմեռ է, սե լետե, ամառ է, դեսին, նկարում է, մինու դեսին ըն շա, մինուն նկարում է կատու, մինու դեսին յուն շևղը, մինուն նկարում է այծ, մինու դեսին յուն շվալ, մինուն նկարում է ձի, մինու դեսին յուն վաշ, մինուն նկարում է կով։ Վարժություն 1. Գրիր, թե ինչ է նկարում մինուն։ Մենք քիչ առաջ ասացինք նախադասությունները։ Վարժություն 2. Էկրի «ս» ու «շ»։ Գրիր «ս» կամ «շ»։ Ըն շվալ, «շ»։ Յուն կյուվղը, «ս»։ Ըն կախտաբլը, «ս»։ Ըն շա, «շ»։ Յուն կերտ, «ս»։ Միշել, «շ»։ Նիկոլա, «ս»։ Վարժություն 3. Գրիր հաշ տառով 3 բառ։ Ըն օմ, իվեղ, էղո, հերոս։ Էղո բառը գրվում է հաշ, է, ղ, օ։ Վարժություն 5. Թխադյուի, թարգմանիր։ Սա գավաթ է, սետյուն 10։ Սա հայրիկի գավաթն է,
Se letas de papa. Sa payusake. Seten kahtable. Sa marki payusakne. Se le kahtable de mark. Sa shrjazgeste. Setyun rob. Sa mayriki shrjazgesne. Se la rob de mama. Varzhutyun 6. Di. Անվանիր գերդաստանի անդամներին. Le grand-père, papik. La grand-mère, tatik. Le père, hayrik. La mère, mayrik. La sœur, kuyrik. Le frère, yeghpayr. Moi, yes.